Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու էկոնոմիկայի նախարարության անելիքները և մի ինչ բուն քննարկման անցնելը ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա։ Արդեն ըստ էության 1 տարի Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ճգնաժամային կառավարման վիճակում։ 2020 թվականի մարտից կորոնավիրուսը պաշտոնապես մուտ գործեց Հայաստան և ինչպես աշխարհի շատ երկրներում դարձավ սոցիալ, տնտեսական և առողջապահական հումանիտար ճգնաժամի պատճառ։ Եվ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այդ ճգնաժամի գրեթե ողջ ընթացքում մեզ ի ցույց էր դրվում տարբեր օրինակներ, թե ինչպես է պետք կառավարել կորոնավիրուսի ճգնաժամը, բայց այսօր մենք ունենք մի վիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը կարելի է ի ցույց դնել այլ երկրների, որոնք ժամանակին ի ցույց էին դրվում մեզ, թե ինչպես է պետք կառավարել կորոնավիրուսի ճգնաժամը, և էլի ուզում եմ մեր բոլորիս և հանրության ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ օրինակ հունիսին, հուլիսին, օգոստոսին 24 ժամ այս թեման շրջանառվում էր, որին մեր արձագանքը հետևյալն էր, որ դեռ չի ավարտվել պատմությունը, եկեք սպասենք պատմությունը ավարտի, հետո նոր արդյունքները կամփոփենք։ Իսկ հիմա ոչ մեկ չի հիշում, ոչ հունիսը, ոչ հուլիսը, ոչ օգոստոսը, բայց մենք պետք է հիշենք հունիսը, հուլիսը, օգոստոսը, և պետք է հիշենք այն մեղադրանքները, որ մեզ ասում են, որ մենք ճգնաժամային կառավարում իրականացնել ի վիճակի չենք։ Հաջորդը իհարկե եկավ պատերազմը և կորոնավիրուսին ավելացած պատերազմի ամենամեծ մարտահրավերը մակրոտնտեսական փլուզումներ, և պետք է արձանագրել, որ մենք ունեինք այդպիսի մարտահրավեր, բայց այսօր շատ կարևոր է արձանագրել, որ մենք կարողացանք պահպանել մակրոտնտեսական կայունությունը, և այդ կայունության միջազգային ճանաչում ստանալ Եվրոպարտատոմսերի հաջող թողարկման միջոցով, որովհետև ամենատեսանելի և շոշափելի գնահատականը ինստիտուցիոնալ ներդրողների մոտեցումն է, երբ որ երկրին, կառավարությանը վստահում են իրենց ներդրումները, ի վերջո սա վստահության կարևոր ցուցիչ է։ Ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս թողարկումը մեզ հաջողվեց իրականացնել Հայաստանի պատմության համար ամենացածր տոկոսադրույքով։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ինստիտուցիոնալ ներդրողները հավատում են Հայաստանի տնտեսական առաջին հերթին, հասկանալիորեն նաև քաղաքական և այլն, բայց տնտեսական ապագայի, և հետևաբար մենք այսօր ըստ էության ձևակերպում ենք այսօրվա մեր անելիքը ճգնաժամային։ Իմիջիայլոց ուզում եմ արձագրնագրել հետևյալ փաստը, որ մենք այս առումով ունեցել ենք և մի ճգնաժամային տարի, և մի ոչ ճգնաժամային տարի։ 2019 թվականի արդյունքները փայլուն են եղել բոլոր առումներով, և տնտեսական 2020 թվականը եղել է ճգնաժամի տարի, և իհարկե պատերազմի հետևանքները մեզ համար դառն են, բայց ես նշեցի, որ ճգնաժամային կառավարման առումով մենք կարողացել ենք լուծել մեր առաջ դրված խնդիրը, հիմա երկրորդ խնդիրը, որ ձևակերպում ենք մեր առաջ վերականգնումն է, և
հաջորդ խնդիրը իհարկե վերականգնմանը զուգահեռ զարգացման օրակարգը եւ զարգացման տեմպը վերադարձնել Հայաստանի Հանրապետություն եւ իհարկե այս առումով էկոնոմիկայի նախարարության դերակատարումը առանցքային է եւ այսօր մենք կլսենք թե ինչ ենք նախանշել, ինչ ենք պատրաստվում անել եւ ինչպիսի երաշխիքներ ենք ստեղծել, որը շատ կարեւոր է, որ մեր նախանշած պլանները իրապես իրագործվեն, այնինչ մենք գրում ենք թղթի վրա, այնինչ ունենք մտքում, հնարավոր լինի կյանքի կոչել եւ դարձնել իրականություն։